սպասարկման մասնագետ, իրավաբան, ծրագրավորող, ֆինանսիստ, քարտային բաժնի աշխատակից ու Ակբա բանկի բազմաթիվ այլ թիմակիցներ միացել են արյան կամավոր դոնորների բանակին։ Մինչև արյուն հանձնելը բանկի տարբեր բաժինների աշխատակիցները Յոլյանի արյունաբանության և ուռուցքաբանության կենտրոնում անցնում են բժշկական զննում։ Շատերի համար սա առաջին փորձն է, որը դառնալու է փոքր քայլերով բարի գործ անելու շարունակական ավանդույթ։ Թիմով այսպիսի գործունեություն ծավալելը շատ ավելի ոգևորիչ է և վարակիչ կարող է լինել նաև ինչպես կազմակերպության ներսում այլ աշխատակիցների համար, այնպես էլ այլ կազմակերպությունների համար, ովքեր կարող են նայել, ոգեշնչվել և իրենք էլ միանալ այս բարի գործին։ Ցանկացած բարի գործ, երբ անում ես ի սրտե, լավ արդյունքը միանշանակ ապահովված է, իսկ երբ դա անում ես լավ թիմի հետ, դա արդեն շատ ավելի կարևոր ու շատ ավելի արժեքավոր է դարձնում քո արած գործը։ Այն որ կարա ինքը թեկուզ մի տոկոսով նպաստի որևէ մեկի բարօրությանը, այդ մասով միշտ պատրաստակամ եմ նման միջոցառումներին մասնակցելու։ Եթե կարող եմ ինչ-որ մեկի կյանքը փրկել, ես պատրաստ եմ դա անել ու կարևորում եմ այս աշխատանքը, եթե հնարավորություն կա, ինչի չէ որ օգնենք փրկենք կյանքեր։ Սա ոչ թե օգնություն եմ ես դիտարկում, սա ուղերձ է ու հույս այն բոլոր մարդկանց, ովքեր սրա կարիքն ունեն, արյան կարիքն ունեն։ Կարծում եմ շատերը կոգեշնչվեն ու կմասնակցեն մեր այս ակցիային։ Ես մի քանի անգամ արդեն մասնակցել եմ արյան դոնորության ու սենց նախաձեռնություններին մեծ նվիրումով եմ մոտենում։ Հայաստանում կյանքեր փրկելու համար օրական փոխներարկվում է միջինում 60 պարկ արյուն։ Տարեցտարի ավելանում է դոնորական արյան պահանջարկը։ Մշտապես համալրված արյան բանկ ունենալու համար կարևոր է Հայաստանում զարգացնել դոնորական մշակույթը։ Առողջապահական համակարգի համար շատ կարևոր է մշտապես ունենալ համալրված արյան պաշարներ, որպեսզի ոչ մի հիվանդ չտուժի, իր բուժումը չտուժի արյան բաղադրամաս չլինելու պատճառով։ Այդ նպատակով շատ կարևոր է, որպեսզի մեր հասարակությանը հասցնենք այս մշակույթը, որպեսզի իմանա, որ իրենց պարտքն է իրենց երկրի, ազգի, ժողովրդի համար նվիրաբերեն իրենց արյունը։ Կամավոր անվարձատրույց դոնորությանը միացել է Ակբա բանկը։ Կուզեի, որ սա նաև օրինակ ծառայեր մյուս կազմակերպությունների համար, պետական, մասնավոր, հասարակական, որ բոլորը իրենց ակտիվ մասնակցություն ունենան այս արյունատվության գործընթացին, որպեսզի մենք միշտ ունենանք համապատասխան քանակի արյան բաղադրամասեր։ Ձեռք մեկնել նրանց, ովքեր հայտնվել են կյանքի դժվար պայմաններում։ Փոխօգնությամբ հնարավոր է հաղթահարել բոլոր փորձությունները։ Հենց այս գաղափարով Ակբա բանկի թիմը արյուն հանձնեց նորից վերադառնալու լուռ խոստումով։